Արտակարգ դրությունը կերկարաձգվի, նախագիծը պատրաստ է։ Իշխանությունները ցանկանում են դարձյալ երկարաձգել կորոնավիրուսով պայմանավորված եւ մարտի 14-ից հայտարարված արտակարգ դրության ռեժիմի ժամկետը։ Այս մասին հայտնում է Արմուր Եմը, ում տեղեկություններով այսօրերին կառավարության անդամները զբաղված են եղել նոր նախագծի մշակման աշխատանքներով եւ որոշ տեղեկությունների համաձայն այն արդեն պատրաստ է։ Կայքը տեղեկացրել է, որ հաջորդ երկու շաբթի օրը հուլիսի 13-ին գումարվի կառավարության արտահերթ նիստ, որի ժամանակ կհաստատվի արտակարգ դրության ժամկետի երկարաձգման վերաբերյալ նախագիծը։ Ապա նույն օրը ժամերանց կգումարվի նաև ազգային ժողովի հատուկ նիստ նույն հարցով։ Ավելին, ըստ այդ նույն տեղեկությունների, ընդհանուր առմամբ արտակարգ դրության ռեժիմը կարող է երկարաձգվել մինչև դեկտեմբեր։ Սահմանադրական դատարանը արդյոք կքննի Ռոբերտ Քոչարյանի դիմումը։ Մինչ այս պահը դեռևս հայտնի չէ սահմանադրական դատարանում վաղը նշանակված երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դիմումի հիման վրա, ինչպես նաև Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դիմումի հիման վրա քրեականորեն գրքի 300.1 հոդվածի առաջին մասի սահմանադրության համապատասխանության հարցը քննելու է նիստը թե ոչ։ Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար Էդգար Ղազարյան ամենպլյուսին փոխ Նիստերի ժամանակացույցը կայքում տեղադրված է, իսկ նիստերի ժամկետների փոփոխության վերաբերյալ որոշում իրավասու է կայացնել միայն դատարանը աշխատակարգային նիստում։ Սահմանադրական դատարանի կայքում ինչ այս պահը նշված է, որ հարցը քննվել է հուլիսի 7-ին նշանակված նիստում։ Աշխատակազմի ղեկավարը փոխանցեց նաև, որ աշխատակարգային նիստ այս պահին նախատեսված չէ։ Աշխատակարգային նիստ դատարանը կարող է հրավիրել ցանկացած պահի, այսինքն սահմանադրական դատարանի նիստից առաջ կարող է հրավիրվել նաև աշխատակարգային նիստ և կայացվել աշխատակարգային որոշումներ։ Ինչ վերաբերում է նիստի կորման հարցին, Ղազարյանն ասաց, կախված է դատավորների մասնակցությունից։ Հիշեցնենք, որ սահմանադրական դատարանում ազգային ժողովի ներկայացուցիչը միջնորդություն էր ներկայացրել սահմանադրական դատարան, խնդրելով հետաձգել 2020 թվականի հուլիսի 7-ին նշանակված գործի քննությունը։ Ազգային ժողովին տրամադրել ՄԵԴ և Վենետիկի հանձնաժողովի ժողովի խորհրդատվական կարծիքների հայր են թարգմանությունները, ինչպես նաև ողջամիտ ժամկետ այդ արտիկներին ծանոթանալու համար։ Կկալանավորվի արդյոք Միքայել Մինասյանը, թե ոչ, տեղեկացնում է Պաշտպանը։ Սուրբ Աթոռում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյանին կալանավորելու հերթական միջնորդությունը մերժվել է։ Այս մասին Facebook-յան իր էջում տեղեկացրել է Միքայել Մինասյանի պաշտպաններից Ամրամ Մագինյանը։ Նա մասնավորապես գրել է. Մերժվեց Սուրբ Աթոռում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյանին կալանավորելու վերաբերյալ թվով արդեն երկրորդ միջնորդությունը։ Նշված միջնորդության մասին դեռևս առիթ կունենանք խոսել, կարող եմ ասել միայն, որ այն ավելի ապօրինի և անհիմներ կան նախորդ միջնորդությունը։ Պասվում են արդյոք Միքայել Մինասյանին կալանավորելու վերաբերյալ նոր միջնորդություններ, համոզված են, որ այո, արդյոք դրանք լինեն ավելի ապօրինի և անհիմ կան նախորդ միջնորդությունները, նույնպես կասկած չունեմ։ Արդյոք քնջական մարմինների հետ համատեղ Միքայել Մինասյանի վերաբերյալ տեսանյութեր պատրաստող հանրային հեռուստաընկերությունը և Ազատություն ռադիոկայանը երկրորդ անգամ անընդմեջ չեն լուսաբանի Միքայել Մինասյանին կալանավորելու վերաբերյալ միջնորդության մերժումը անհիմ և ապօրինի լինելու հիմքով, պատասխանը ցավալի որեն ակնհայտ է։ Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 330-ով, բուժվածներինը 162-ով գրանցվել է մահվան 7 դեպք։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 330-ով, հասնելով 28936-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 7 դեպք։ Այս մասին հաղորդում է առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Այսօր կենտրոնի կայքում հրապարակված տվյալների համաձայն հիվանդությունից բուժվածների թիվը ավելացել է 162-ով և հասել է 16302-ի։ Ըստ նույն աղբյուրի, մինչ այժմ իրականացվել է 123815 թեստ։ Կորոնավիրուսային հիվանդություններից մահացածների ընդհանուր թիվը հասավ 491-ի։ Մահվան դեպքերի վերաբերյալ առողջապահության նախարարությունը հայտնում է, պացիենտները եղել են 72, 64, 71, 72, 87, 78 և 79 տարեկան, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություն։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 159 է։ Այսպիսով COVID-19-ի տվյալ բահին Հայաստանում բուժվում է 11984 մարդ։ Ամոթից
Տունս չի տանում Գևորգ Պետրոսյան։ Երեք առանց դիմակի անձնագրի կարնիզի ու լյուստրայի իջաբակ մեքենայից զինգրքույկս վերցնելու։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պետրոսյանը։ Նա մասնավորապես նշել է. Ճանապարհին ոստիկան չպատահեց, բայց միևնույն է իր շահարթալության, օրենքի առաջհավասարության և պատասխանատվության անխուսափելիության սկզբունքների իրացման այսօր որոշել եմ գնալ ոստիկանություն և տուգանվել։ Ամոթից քունս չի տանում, բա բյուջեն պիտի լցվի թե չէ։ Համելո Դանիել Լիոնիսյանից հետ չեմ մնալու։ Ձերի հետ էլ մի հատ հայտարարություն կարողատան, որ լիֆտում մեկին մի հատ պիտանի չափալախ եմ նվիրել, կարողա կպնի այդ առիթով էլ տուգանեն։ Մեկա ներդրողներ երբեք չեն գալու, ով հավես ունի գած է փրտվի պատերին, մենք պիտի տուգանվենք, որ բյուջեն լցնենք, հնենց որ դմ-դմբ հու-հու։ Հրապարակ թերթը գրում է Լուսա, որ Հայաստանը ունի պլան Բ, հույս ունեն, որ Փաշինյանն իրենց օգտին որոշում կկայացնի։ Ինչպես հայտնի է, Լուսա, որ Հայաստանը դիմել է ԿՀ-ը խնդրելով վերադարձնել իրենց 18-րդ մանդատը, որն իրենցից խլել է Արման Բաբաջանյանը դուրս գալով ԼՀԿ խմբակցությունից։ Լուսա, որ Հայաստան կուսակցությունը պահանջում է վերականգնել ազգային ժողովի հնդիմությանը հասանելիք 1/3-ը, ինչը նախատեսված է օրենսդրությամբ։ ԼՀԿ-ի դիմումի քննության օրը դեռևս չի նշանակվել, այն կներկայացնի Քան ու անդամ Դավիթ Խաժակյանը։ Եթե նույնիսկ ԿՀ-ն մերժի նախադեպը չունեցող այս դիմումը, լուսավոր Հայաստանը պլան Բ-ը մտածել, Խաժակյանն ասաց, այդ քայլերի մասին կտեղեկացնեն հաջորդիվ։ Եվ ահա թերթի տեղեկություններով դա լինելու է դատական կարգով վիճարկելը, եւ քանի որ խոսքը մանդատի մասին է, գործն անմիջապես կուղարկվի սահմանադրական դատարան։ Լուսավոր Հայաստանում հույս ունեն, որ այս հարցում Փաշինյանը ճիշտ քաղաքական որոշում կկայացնի, որը հետագայում կծառայի իրեն։ Նման որոշումով նա վերջնականապես կբռնի իր անհնազանդների վախը, որևէ մեկ այլևս չի մտածի խմբակցությունից դուրս գալ, հասկանալով, որ մանդատը իրենց չի մնալու, ասել է հրապարակի աղբյուրը։ Հրապարակ թերթը գրում է. Իշխանության հույսերը չեն արդարացել, Աբրահամ Մանուկյանը Ծառուկյանի դեմ ցուցմունք չի տվել։ ԲՀԿ-ական նախկին պատգամավոր Աբրահամ Մանուկյանին կալանքի տակ են պահում Գագիկ Ծառուկյանի դեմ ցուցմունք տալու հույսով։ Թերթի տեղեկություններով, սակայն, մինչ այս պահ իշխանությունների հույսերը չեն արդարացել Մանուկյանը, թե մինչ կալանավորվել է, թե դրանից հետո ցուցմունք չի տվել։ Հիշեցնենք, նրան մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 38-154-2 հոդվածի 2-րդ մասով ընտրակաշ շարք տալուն օժանդակելու համար։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Կարեն Ֆարխոյանի նախագահությամբ հունիսի 27-ին բավարարել է նրան կալանավորելու ԱԱՁ քննիչի միջնորդությունը։ Մանուկյանը տեղափոխվել է Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Համաձայն մեղադրանքի 2017 թվականին Գագիկ Ծառուկյանը հրավիրել է ԲՀԿ-ի կողմից Գեղարքունիքի մարզում պատգամավորի տեխնացու առաջադրված Վազգեն Պողոսյանին և առաջարկել է, որ մասնակցի ընտրություններին պայմանով, որ մարզում պետք է 9000 ձայն ապահովի։ Ծառուկյանի հետ պայմանավորվածության համաձայն անհրաժեշտ ծախսեր ապահովելու համար Պողոսյանը դիմել է Սեթրակ Արուստամյանին և Աբրահամ Մանուկյանին։ 2017 թվականի ընտրությունների ժամանակ Բարգավաճ Հայաստան կուսակցության ֆինանսական հարցերով զբաղվել են վերջիններս։ Իրավապահներին Վազգեն Պողոսյանը պատմել է, որ նրանցից ստացել է 10,000-ական դրամներից բաղկացած դրսակ, ընդհանուր առմամբ 90 միլիոն դրամ։ Ձայների ապահովման համար գումարը բաժանել է ԲՀԿ անդամներին և կուսակցության ակտիվիստներին, որոնք էլ ցուցակ ներով իր մոտ են եկել ստացել այդ գումարները, որոնք պետք է բաժանային ընտրողներին, բայց ինչն է ուշագրավոր, Վազգեն Պողոսյանը առաջին երկու անգամները հստակ ցուցմունք չի տվել Մանուկյանի դեմ, միայն երրորդ անգամ հունիսի 8-ին է ասել, որ Մանուկյանից գումար է ստացել, մեկ շաբաթ հետո կրկին հետ է վերցրել խոսքերը, ասելով, որ հստակ չի կարող ասել դա կաշարքի, թե շտաբի օրինական ծախսերի գումարն է եղել։ Առերեսման ժամանակ էլ նա չի պնդել, որ Մանուկյանից որպես կաշարք գումար է ստացել։ Հիշեցնենք նաև, որ Վազգեն Պողոսյանը Երևանշին ընկերության խորհրդի նախագահն է, մեղադրվում է քաղաքաշինության կոմիտեի նախկին նախագահ Վահագն Վերմիշյանին կաշառք տալու մեջ։ Ըստ իրավապահների, որտեղ շրջանակներում են դեռևս փետրվարին ԲՀԿ-ին վերաբերող փաստաթղթեր գտնվել Պողոսյանի մոտ, բայց այդ ժամանակ նա չի ցանկացել խոսել դրա մասին։ Հիշեցնենք, որ ապրիլի 1-ին Պողոսյանի կալանքի միջոցը 3 միլիոն դրամ գրավով օգել են։